Քո անունը կասես։ Իմ անունը Ռոբերտն է։ Ռոբերտն ես, քանի տարեկան ես, Ռոբ։ 6։ 6 տարեկան ես, դպրոց ես գնում։ Այո։ Որտեղ ես դու ապրում։ Ես Ռուբինյան։ Հասցեն չէ, քաղաքի անունը հիշում ես։ Չես հիշում, Երևանում ես ապրում։ Երևան։ Երևան, հա։ Շատ ընկերներ ունես, Ռոբ, դպրոցում։ Դպրոցում ու մի քիչ շատ։ Մի քիչ, ամենամոտ քո ընկերը ո՞վ է։ Արսենը, Նատալին և Նարեկ։ Նարեկ։ Էլ ինչ ընկերներ ունես, կասես ինձ անուններ։ Չգիտեմ։ Չգիտես, չես հիշում Լեոին։ Հայկը։ Հայկը։ Լեոն, չէ՞։ Լեոին հիշում ես։ Ալբերտը։ Ալբերտը։ Սիրում ես Ալբերտին, քո լավ ընկերն է, չէ՞։ Դու կուզեի՞ր ստեղից գնայիր, Ռոբ, ուրիշ տեղ ապրեիր։ Չէր ուզի։ Լավ, արի քեզ մի հատ հարց տամ։ Դու քո պապային հիշում ես։ Այո։ Ինչ է իր անունը։ Էդուարդ։ Ճիշտ է։ Որ պապան եկել է ստեղ, ում հետ է եկել։ Ում հետ էր գալիս, հիշում ես։ Դոնարի։ Ո՞վ է Դոնարը։ Չգիտես։ Ո՞վ է քո հետ խաղացել։ Իրանք քո հետ խաղացել են, որ եկել են, խոսացել են քո հետ։ Հենց տունն է։ Հենց մեր տունն է եկել, ստեղ խաղում էի։ Հա։ Ավելի շատ ո՞վ էր քո հետ խաղում։ Քո հետ պապան խաղացել է։ Ինչ է խաղացել։ Զենքով։ Զենքով։ Դոնարանը քո հետ ավելի շատ խաղացել, թե պապան։ Երկուսը։ Երկուսը։ Դոնարան չեմ հիշում։ Խաղում էր իմ հետ, թե չէ։ Չես հիշում։ Դե լավ։ Կարես ասես, պապան քո համար հեքիաթներ կարդացել է։ Քեզ երգեր սովորացրել է հեչ։ Կարես բառով ասես։ Չէ։ Չէ։ Երգ չի սովորացրել, հա։ Հեքիաթներ չի կարդացել։ Քեզ տարել է պլաշատկաներ։ Չէ։ Հա, հա, հա։ Տարել է։ Ում հետ ես գնացել, կարես ասես։ Պապայի ու Դոնարայի։ Իմ հետ չէ։ Իմ քո հետ։ Կասես բոլոր մարդկանց անունները, որ քո հետ եկել են։ Դոնարա, պապա, մամա ու Էդիկա։ Էլ ինչ ես արել պապայի հետ, հիշում ես։ Ինչ ժամանակ ես իրա հետ անցկացրել։ Լավ։ Ինչ ես արել, նու նկարագրի։ Ատրակցիոնը իրա հետ լավ էր։ Իրա հետ գնացել ես ատրակցիոն, թե ինքն է քեզ տարել ուղղակի։ Ինքը։ Ինքը մեքենայով տարել է, չէ՞։ Բոլորին։